parkour of Tunbir Sur Parkour name. Այսօր Գալստյան Կիրակին է եւ եկեղեցին կարդում է 3 հատված։ Մենք այդ հատվածները կնայենք միասին, կարճ-կարճ, ոչ թե ամբողջությամբ։ Բայց ուզում եմ ուշադրություն դարձնել, որ այս Կիրակին կոչվում է Գալստյան Կիրակի, բայց հստակ չի ճշտվում։ Քրիստոսի առաջի Գալստյան մասին է, երկրորդ Գալստյան մասին է։ Դամար եկեղեցին սկզբից կարդում է Եսայի մարգարեությունից, որը Քրիստոսի մարմնով երկիր առաջին գալուստից առաջ էր, հետո կարդում է Մատթեոսի ավետարանը Քրիստոսի խոսքերը, երբ որ Քրիստոսը երկիր վրա էր, հետո կարդում է Կողոսացիներին ուղված թղթից, արդեն Հիսուսը մարմնով համբարձվել էր եւ գտնում էր հորաշ կողմում։ Եսայի մարգարեությունը 66-րդ գլխից է կարդում այսօր եկեղեցին։ Պարքորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Այսպես է ասում Տերը. Երկինքն իմ աթոռն է եւ երկիրը իմ ոտքերի պատվանդանն է։ Որտեղ է այն տունը, որ շինում եք ինձ համար, եւ որտեղ է իմ հանգստավայրը։ Քանի որ այդ բոլորը իմ ձեռքն արեց եւ այդ բոլորը եղան, ասում է Տերը։ Բայց այս մարդուն պիտի նայեմ, որ աղքատ է եւ կոտրած հոգի ունի եւ դողում է իմ խոսքից։ Ես մորթողը մարդսպանողի պես է, գարզողը շան վիզը կտրողի, ընծա մատուցողը խոզի արյուն մատուցողի պես, խնկեղեն ծխողը ուրկ օրհնողի պես, իրավի նրանք ընտրել են իրենց ճանապարհները եւ նրանց փոխտությունները հաճելի են իրենց սրտին։ Ես էլ նրանց ապկանքները պիտի ընտրեմ եւ նրանց վախերը իրենց գլխին պիտի բերեմ, որովհետեւ երբ կանչեցի, ոչ մեկը չպատասխանեց, երբ խոսեցի, չլսեցին, այլ չարի գործեցին իմ աչքի առջև եւ իմ չուզած բանը ընտրեցին։ Տիրոջ խոսքը լսեցեք, ով նրա խոսքից դողացողներ, ձեր եղբայրները, ովքեր ատում ու անարգում են ձեզ իմ անվան համար, ասում են, թղթերը փառավորվի եւ մենք տեսնենք ձեր ուրախությունը, բայց նրանք պիտի ամաչեն։ Կարդանք նաեւ 10-րդ տունը, 15-րդ տունը, 22 եւ 24, կներեք, որ սենց հատվածաբար եմ ընտրել, բայց այսպես կարդանք 10-րդ տունը։ Երուսաղեմի հետ ուրախացեք ու նրա հետ հրճվեցեք, դուք բոլորդ, որ նրան սիրում եք, մեծ ուրախությամբ ուրախացեք նրա հետ, դուք բոլորդ, որ նրա համար սուք եք անում, քանզի ահա Տերը գալիս է կրակով, նրա կարգերը մրիկի պես, որպեսզի իր բարկությունը իգործ դնի զայրութով և իր սպառնալիքը կրակի բոցով։ Որովհետև ինչպես նոր երկինքը եւ նոր երկիրը, որ ես ստեղծելու եմ, իմ առաջ մնայուն պիտի կանգնեն, ասում է Տերը, այնպես էլ ձեր սերունդն ու ձեր անունը պիտի մնան, եւ պիտի դուրս գան եւ տեսնեն իմ դեմ ապստամբող մարդկանց դիակները, որովհետև նրանց որդը չի մեռնելու եւ նրանց կրակը չի հանգչելու եւ ամեն մարմնի զզվելի պիտի լինեն։ Եթե ուշադիր եղաք, այս մարգարեության այս հատվածը սկսվում է այսպես, որ Տերը ասում է, դուք ինչպես եք, որ պատրաստվում եստեղ տուն շինեք, երկինքը իմ բնակավայրն է, երկիրը իմ ոտքերի պատվանդանը, եւ հետո այսպես Տեր Աստվածը բացատրում է, որ ինքը տուն է շինելու այնպիսի մարդկանց, որոնք վախենում են իրաս խոսքից, որոնք ուրեմն սպասում են տիրոջ հայտնությանը։ Ուրեմն Քրիստոսից առաջ է պատմությունը ճիշտ նույնն էր, մարդիկ կային, որոնք այս երկրի վրա հաստատվում էին, այս երկրի վրա էին իրենց հույսը դրել, այս երկրի վրա էին իրենց ուրեմն ամբողջ հոգսը, ծառայությունը, ճգնությունը
ուրեմն դասավորել եւ մարդիկ կային, որոնք սպասում էին Տիրոջ հայտնությանը։ Միշտ էսպես է եղել եւ միշտ էսպես է լինելու։ Եվ Հիսուսը ասում էր իր երկրորդ գարուստի մասին, որ խոսում էր, ասում էր, երբ որ ես գամ, երկրի վրա հավատ կգտնեմ, մենք որ կարդում ենք այս խոսքերը, կարդում ենք կարծես դատավճիռ։ Բայց Հիսուսը դատավճիռ չի անում, հարց է տալիս, ասում է, երբ որ ես գամ, հավատ կգտնեմ, այս հարցի պատասխանը կախված է մեզանից։ Եթե մենք հավատ ունենանք, կգտնի, եթե չունենանք, չի գտնի։ Եթե մենք ապրենք որպես երկնքի քաղաքացիներ, ինչպես Եսայի Մարգարյան ասում է, նոր երկինք, նոր երկիր է ստեղծելու, թե մենք սպասենք այդ նոր երկնքին, նոր երկրի, եւ ես հավատով ապրենք այս երկրի վրա, այս մեր ժամանակավոր կյանքը ես հավատով ապրենք եւ մեր հավատը պահենք եւ փոխանցենք մեր սերունդներին, Հիսուսը որ գա երկրի վրա հավատ կգտնի։ Եթե մենք մերժենք Քրիստոսին այս մարդկանց պես, որ կարծացինք, այլ մեր ուզածը անենք, մեր սրտի ցանկացածը անենք, Հիսուսը որ գա եւ նույնը փոխանցենք մեր ուրեմն սերունդին, Հիսուսը որ գա հավատ չի գտնի։ Ուրեմն այս հարցը ուղված է ամեն մեկիս անձնապես, երբ որ ինքը գա հավատ կգտնի, թե չէ։ Թող Տերը մեր սրտերը այսօր արթնացնի, որպեսզի մենք քննենք մեր անձերը, տեսնենք արդյոք մենք հավատ ունենք, եւ եթե հավատ ունենք, ինչպիսի է, ինչպիսին է մեր հավատը։ Հաջորդ բանը, որ Հիսուսը խոսում էր իր գալստյան ժամանակ, երբ որ հարցնում էին, ասում էին, ինչպես է լինելու, մենք ինչպես ասում են երկրաշարժեր են լինել եւ բայց սա գիտեք մեր այդ այսպես կախված բաներ չեն, այսօր ուզում եմ մենք քննենք ինչ է մեր այդ կախված, երկրաշարժ պետքա լինի, դարաժան մահեր պետքա լինի, բայց սրանք մեր այդ կախված բաներ չեն, սրանք ընդհանուր ուրեմն երկրի բախտությունը մեղքը պետքա շատանա եւ այս բաները որպես հարվածներ պիտի գան, բայց Հիսուսը իր ժողովրդի համար ասում է շատերի սերը պիտի բաղի, անօրինությունը պետքա շատանա, շատերի սերը պիտի բաղի։ Սա արդեն մեզ ավերաբերում ազնապես որպես քրիստոնյաներ, եւ ես այսօր մենք տեսնում ենք ցավոք սրտի, որ մեր սերը իրոք կամաց-կամաց բաղվում է, եւ այսօրվա քրիստոնյաներս մեր սրտերը շատ ավելի սառույց եւ քար են, քան թե մարդկային սիրտ եւ առավել եւս աստվածային սիրտ։ Մենք հիշում ենք, որ Տեր Հիսուսը շատ էր ցավում իր ժողովրդի համար, լաց եղավ Երուսաղեմի վրա, լաց եղավ Ղազարոսի վրա, չէ՞։ Մենք տեսնում ենք, որ Հիսուսի սիրտը քարիշ չէր, սառուշ չէր, բայց չգիտես ինչի, մենք այսօր, որ իր անունը վերցրել ենք մեր վրա, իր հետևորդներս, մենք շատ սառը մարդիկ ենք դառել։ Սառը ոչ թե վարմունքի բանի հետ կապված, շատերս կարողանում ենք ճիշտ վարվել շփտալիով, այլ մեր ներսում մենք չենք ցավում մեր եղբոր համար, մենք չենք ցավում մեր քրոջ համար, մենք լաց չենք լինում գախնի տեղը մեր ուրեմն ծնողների, մեր երեխաների եւ այլնի համար։ Սա շատ այսպես վերջի ժամանակների ուրեմն բաներից է, նշաններից մեկն է, որ Հիսուսը խոսում էր եւ ասում էր, որ շատերի սերը պիտի բաղի։ Եկեք աղոթենք, որ այդ շատերի մեջ մենք չմտնենք։ Եկեք աղոթենք, որպեսզի մեր սերը չբաղի, եթե բաղելա, Աստված կարող է վերանորոգի, ինչպես Եսային ասում է, այդ նոր երկինք, նոր երկիրը մեր մեջ էլ կարող է ստեղծի, եւ մենք կարող ենք ուրեմն այսպես ապրել։ Մենք հայրերից գիտենք Աստծո ստեղծագործությունից, երբ որ Աստված ստեղծագործությունը արեց, եւ արևը ստեղծեց, լուսինը ստեղծեց, երկիրը ստեղծեց, եւ այսպես ամեն բան ստեղծեց, լուսականությունը եւ այլն, սրա մեջ բացի այդ, որ իրոք պատմության ընթացքում այս ֆիզիկական աշխարհը ստեղծվել է, շատ քրիստոնյաներ շատ լուրջ խորհուրդներ են տեսնում սրա մեջ, եւ մենք տեսնում ենք, որ երեք երիտասարդացին մի թեթև խոսեցինք սրա մասին, մենք տեսնում ենք, որ Աստուանունից մեկը արդարության արեգակ է, երեք կարդացինք այդ հատվածը, արդարության արեգակ, իսկ մենք գիտենք, որ լուսինն էլ համեմատվում է, եկեղեցին համեմատվում է լուսնի հետ, լուսինը ինքը լույս չունի, լուսինը այնքանով լույս ունի, որքանով որ արտացոլում է արեգակի լույսը։ Այսինքն, եթե մենք այսպես խորհրդաբար հասկանանք, որ մենք այդ եկեղեցին ենք, այդ լուսինն ենք, իսկ արեգակը, ճշմարիտ արեգակը Աստված է կամ Հիսուս Քրիստոսն է, ուրեմն մենք եթե լույս չունենք, դա նշանակում է, մենք չենք արտացոլում Աստծո լույսը, եւ Աստված որ լուսավորում է, եւ մենք գիտենք, որ լինում են լուսնի խավարումներ, չէ՞, եւ լինում են արեգակի խավարումներ։
Ոնց ալինում արեգակի խավարով։ Լուսինը գալիս է, մտնում արեգակի եւ երկրի միջով եւ արեգակի ես ասում, արեգակը կա, լուսավորում է, բայց արեգակը խավարել է, գիտեք ինչի, որտեւ եկելեցին ավետարանը քարոզելու փոխարեն ինքը իրան է սկսում քարոզել։ Շուտ բաներ է սկսում քարոզել, որ աստուծ չի։ Ինչ ուզում եք, բացի ավետարանից, ինչ ասես քարոզում է, բարեականություն, ազգայնականություն, եսի մինչ, ամեն ինչ քարոզում է, իր եկեղեցին է քարոզում, սա սխալ են նրանք, մենք ենք ճիշտ, բան ինքը փակում է արևը, արևի խավարում է ստեղծում, աստված կարծես այսպես չի կարողանում լուսավորել։ Բայց հետաքրքիր է, որ նա նաև լուսնի խավարում։ Լուսնի խավարումը ոնց է լինում, հիշում եք։ Մենք ամեն օր տեսնում ենք, կիսատ լուսնին է, մի քիչ ավել լուսնի, երկիրը, երկրի շողքն է գալիս լուսնի վրա։ Չէ, եթե մեր մտքերը ինչքան երկնավոր են լինում, այնքան լուսինը խավարանում, ինչքան մեր այս հողը, երկիրը վերացնում ենք մեր մեջից, ինչքան մեր մտքերը հավիտենականի մասին է, ոչ թե երկրի մասին է, այնքան մեր լուսինը կլոր, մեծ և պայծառ կլինի, այսինքն մեր հողեղեն, մեր բնությունը չպետք է խանգարի Աստծո խոսքի լուսավորելը մեր սրտերի մեջ։ Շատ կարևոր բան է, այսպես փոքրիկ խորհուրդը հայրերից, որ մենք լավ կլինի հիշենք և տեսնենք ինչի մենք չենք կարողանում մեր լույսը տալ, որը մեր լույսը չի, այլ Աստծո լույսն է։ Ինչ ենք մենք մեր անձերը առաջ տանում, մեր թագավորություններն ենք կառուցում, թողնելով, չթողնելով, որ Աստված իր թագավորությունը կառուցի մեր սրտերի մեջ։ Ստեղ ասում է Եսայան, ասում է, իրանք իրանց ուզած արեցին և իրանց ուզած իրանց հաճելի էր։ Սա խոսում է Աստծո ժողովրդի մասին։ Այս օրերը շատ նման է Նոյի օրերին։ Եվ Հիսուսը ասում է, որ իր գալուստից առաջ Նոյի օրերի նման է լինելու, ճիշտ։ Եվ ես տեսնում եմ, որ մենք բոլորս, ես ասելով, դեզը նկատում եմ իհարկե, մենք բոլորս տեսնում ենք, որ շատ նման է այդ օրերին։ Ամուսնանում են, մարդու են գնում, տուն են առնում, ծախում, բան ոչ թե այս բաները սխալ է, իհարկե լավ է, մենք ենք ամուսնանում, մենք ենք տուն առնում, ծախում, եսի մի բան, բայց ամբողջ իրանց ուշքու միտքը դրա վրա էր կենտրոնացած, երկրավոր գործ էր, ուրիշ բանի մասին չէին մտածում։ Այսօր տեսնում ենք, որ նույնիսկ քրիստոնյա եկեղեցիները ամբողջ իրանց ուշքու միտքը այս երկրի կառույց, երկիրը, երկրի վրա հաջող, այսպես կյանք ունենալու բանն է։ Ադամը ունեցավ երկու որդի, մի որդին որոշել էր Աստծո ուզածով Աստծուն պաշտի, Էսի Աբելն էր, իսկ ավագ որդին Կայենը որոշեց իր սրտի ուզածը անի և իր ուզածով ապրի երկրի վրա։ Եվ Աստված մերժեց այսպիսի մոտեցումը։ Եվ երբ որ Աստված մերժեց, Կայենը երկու ճանապարհ ուներ, կամ հնազանդվել Աստծուն, կամ չհնազանդվել։ Գիտենք պատմությունից, որ չհնազանդվեց Աստծուն, կատաղեց, դառնացավ իր եղբոր վրա և սպանեց եղբորը։ Սպանեց եղբորը և վտարվեց երկրի վրա, վտարանդի այսպես շրջում էր, բայց Տեր Աստվածը ողորմություն արեց և մեկ ուրիշ որդի տվեց Սեթին, Ադամին և Եվային, որպես մխիթարություն, որպիսի այս Աստծոն լսողների սերունդը Սեթից հետո այսպես շարունակվեց, Սեթից հետո այսպես եկավ մինչև Նոյը, և տեսնում ենք հետո Աբրահամ և այլը։ Բայց Կայենի սերունդը մեծացավ, բանեղավ, և տեսնում ենք, որ Կայենը քաղաք կառուցեց երկրի վրա և կոչեց իր որդու անունով Ենոք, Ենովքեր ինչ էր, հայական չկնայեք։ Այսինքն ինչ էր ասում Կայենը, ասում են, ինձ լավ էլ ձեռ է տալ ես երկրի վրա ապրելը, ես քաղաք կսարքեմ, իմ սերունդները թող ապրեն, և այսպես քաղաքակրթություն կոչեցյալը սկսվեց Կայենից։ Իսկ Սեթի սերունդը թափառական Աստծո թագավորությանը, Աստծո քաղաքին սպասող սերունդ էր, մինչդեռ Կայենը ասեց, ես էստեղ եմ հաստատվելու, և Սեթի սերունդը և Կայենի սերունդը առանձնացած ապրում էին։ Հետո տեսնում ենք մի հետաքրքիր բան։ Սատանան, որը օգտագործել էր Եվային, Ադամին մեղքի մեջ գցելու համար, օգտագործեց Կայենի աղջիկներին, Կայենի սերունդից եղող աղջիկներին, որպեսզի Սեթի որդիները, ուրեմն այդ աղջիկների պատճառով, կորցնեն իրանց հավիտենական տեսիլքը, երկնային երկրպես, այն վաղ չգիտեն Երուսաղեմը, բայց երկնային ես քաղաքը, և ես երկրի վրա սկսեն, ուրեմն իրենց պարը, չգիտեմ ոնց ասում,
Բլագաուստրոստվում ծայրը։ Հարմարավետություն։ Այո, իրանց հարմարավետությունը իրանց այսպես, ոչ մտեղավորվեն այս երկրի վրա։ Եթե ուշադիր կարդանք այդ ցուցակները, սեթի սերունդի, կայանի սերունդի բան, եւ ընդհանրապես ոչ մի տեղ, ոչ մի կնոջ անուն չկա, չէ՞։ Մենակ Մաթեոսի ավետարանի սկզբում, որ կարդում ենք, որոշ կանանց անուններ ա տալի, որոնք սպասում էին, որոնք մեսիական հավատում էին եւ որոնց միջոցով Հիսուսը եկավ։ Բայց որ կարդում ենք Կայանի սերունդը, դեռ մի քանի կանանց անուններ ա տալի, շատ հետաքրքիր է։ Սենթի սերունդի մեջ կանանց անուններ չկա, իսկ այստեղ կա։ Հիմա չեմ ուզում, ասի վարդ չէ, ծավալուն թեմա է, չեմ ուզում շատ ծավալվենք, ուղղակի այս Գալստյան հետ կապված մի բան ասեմ։ Հետո դրանից հետո Ղամեքը երկու կին առավ, որ անուններն ա տալի, եւ այլ, հետո մի հատ Նոեմի անունով կամ Նաամիա գրած, որ նույն բառն ա, որը նշանակում ա հաճելի կամ ցանկալի, ասես ա թարգմանում, ասես մի աղջիկ եղավ, եւ այդ ժամանակ հենց կարծում ենք, որ ամբողջ երկրագունդը բղծվել էր, մարդ չէր մնացել, բոլորը խառնվել էին այս կայինի, այս հաճելի եղող այս աղջիկներին, բաներին, սրանք, ուրեմն այս հաճելի բառը այսօրվա բառով գիտեք ինչա, այդ որ ասում են սեքսուալնեստ, այդ մարմնի հաճույքներին հաճելի, այո, այս Նոեմին կամ այս Նաամին, որը Ղամեքի դուստրերից էր, կայինի դուստրերից էր, ֆաստոսս մարմնավորում էր, ինչի՞ աստվածաշունչը ասում խոսքը, որ երբեք կանանց անուն չի տալիս սերնդաբանությունների մեջ, այստեղ տալիս է այս կանանց անունները, որտեղ շատ կարևոր կանայք էին այստեղ, բայց վատ իմաստով կարևոր։ Սերնի քույրերս, ձեզ եմ ողում խոսքը, դուք շատ կարևոր մարդիկ եք, բայց ձեզանից է կախված այդ կարևորությունը դեպի դրական կգնա, թե դեպի բացասական։ Մենք դուք կարող եք լինել Թամարի նման, դուք կարող եք լինել Ռութի նման, այս Քրիստոսի սերնդաբանության մեջ միակ դեպքն է, որ կանանց անուններ ա տալիս, ընդհանրապես սերնդաբանության մեջ, ոչ մի տեղ կանանց անունը չկա, ասում են Աբրահամը ծնեց Իսահակին, Իսահակը ծնեց Հակոբին եւ այլն, չէ՞, մենք գիտենք։ Սերնդաբանության մեջ կանանց անուններ չեն տալի։ Եվ երկրորդ դեպքը ծննդոս գրքի այս դեպքն է, որ երկու-երեք կանանց անուն ա տալի, ցույց տալով, որ այս կանայք Սատանան սրանց օգտագործեց, որպեսզի ամբողջ Աստծո ժողովրդին, Սեթի սերունդին ոչնչացնի, հոգևորապես, մարմնավորապես իրան գոյություն ունեին, եւ Աստված երկնքից նայեց, ասում է, տեսավ բոլոր մարդիկ մարմին են, բանը հոգևոր բաներ չկա, ասես բոլոր մարմինները պիտի վերացնեն, մարդ թե անասուն, անասունի նման էին դառել, միայն մտածում էին ուտելու մասին, անասուն ինչի մասն ա մտածում, ուտի ապրի, չէ՞, եւ այլն, մարդիկ նույնն էին, հոգևոր ոչ մի բան չկար։ Մի հոգեր մնացել Սեթի սերունդից, սա Նոին էր, Նոյի որդիների համար չի գրած որ ոչ մի բան, գրած է միայն Նոյը, տիրոջ աստծով շնոր գտավ, եւ այս Նոյի միջոցով ուրեմն տեսնում ենք, որ Աստված պահպանեց մարդկությունը, եւ ջրեղեղը եկավ, եւ ջրեղեղի ժամանակ Նոյի տապանը այսպես շրջում էր երկրի վրա, սա նույնպես այս եկեղեցու խորհուրդն է, եկեղեցին այստեղ այս ջրերի մեջ, այս մեղավոր իրավիճակներում ինքը տեղ չունի, ինքը շրջում է երկրի վրա, չէ՞։ Այսօր մենք գիտենք Չինաստանում մեծ արթնություն է, եկեղեցին, այսպես Աստծո եկեղեցին Աստծո հոգին շրջում է ջրերի վրա, եւ եկեղեցին է շրջում, մենք չգիտենք, մենք անդադ հիշում ենք, որ մենք առաջի քրիստոնյա ազգ ենք, չանդրադառնալով, բայց հիմա ինչ ենք դարել, հիմա ինչ ենք դարել, եւ այդ կանանց, որը օգտագործում էր Սատանան, շատ միշտ ինքը օգտագործել է կանանց, Սողոմոնի կանանց օգտագործեց Սողոմոնին գցելու համար, չնայած եւ մնացած այդպես շատ կարող է, հոբի կանոջ օգտագործեց, որպեսզի հոբին չնայած հոբը մեղջի գործեց, բայց Սողոմոնը ցավոք սրտի գործեց, Դավիթի կանանց էլ օգտագործում, հիշում եք Սաուլի աղջիկը Դավթին անպատվում էր, որ Աստուն ճիշտ չի պաշտում, սխալ է պաշտում, բայց Դավիթը չլսեց, այսինքն տղամարդկանցից է շատ բան կախված, մենք ինչքանով կլսենք, մեր կանանց չենք լսի եւ այլն, եւ այսօրվա դրությամբ ինչեմ ես այսքան մանրանում, հիմա ուզում եմ ճիշտ հասկանալ, չեմ ուզում սխալ հասկանալ, եթե հակա կանանց քարոշ չեմ անում, ուղղակի այսօր աշխարհը ճիշտ է Նոյի օրին նման, այսօր հիմա կանանց շարժումներ կան, առավոտվան ծիրկուն հերոստատուսը միացնում ես կանայք իրավունքներից են խոսում, ու այնպիսի կանայք են խոսում, որ ամեն ինչ ունեն, ոչ մի իրանց ոչ մի կի, իրանց իրավունքին չի կպել, թող գնան են մուսուլման բան են երկրների կանանց փրկեն, ինչ ա եղա իրանց, խոսում են հոլիվուդյան աստղեր, որոնք ես հիշում եմ, ես որ երիտասարդ էի, այդ նույն կանայք հպարտանում էին իրանց սեռական արկածներով, քանի օքո հետ ամուսնացան, քանի օքո գուց բաժանվեցին, չհաշված այսպես կողքի կապերը, իրանք հպարտանում էին սրանով, այսօր այդ նույն կանայք խոսում են
որ իրանց սեռական բռնությանը ենթարկել, այն ժամանակ հպարտանում էին։ Այն ժամանակ Սատանան ասպես ցենց խոսացեք, որ աղջիկները բան այսպես տրվեն այդ բաներին, որտեղ շատ հաճելի են հոլիվուդյան աստղերը, դերասանուհիները, այս Նաամի Քարոզն էլի, շատ սեքսուալն են, հա՞։ Եվ աղջիկերքի այսօր էլ հակառակ օձը որ գնում է, գլուխը մեկ էսնանակցում մեկենյան, չէ՞, բայց նույն օձն է, նույն թույնն է իր մեջ, այսօր հակառակ բան, այսօր այդ կանայք ասում են, մեզի բան են արել, սեռական առաջարկ են արել, որ դերասանուհի դառնան, դու որ գնում էիր դերասանուհի դառնալու, չգիտեիր քեզ ինչ են անելու, համաձայն ես եղել, հպարտացել ես ժամանակին, համաձայն չէի չդառնայի դերասանուհի, այսօր 20 տարի անցել է, 30 տարի անցել է, դուս ես եկե ինչ ես ասում, շուխուռեն դրե բան, ինչի համար, գիտե, որպեսի մի հոգի ասեց, ես նա հետևում էի այդ բանին, ոչ թե դերասանուհի հետաքրքրվում եմ, բայց հետևում էի շարժմանը, որտեղ տեսնում էի ուրա տանում։ Մի հատ հայ շատ հայտնի դերասանուհի վերկացավ այդ ժողովի ժամանակ, ասեց, այդ Օսկարների, Մոսկարներից մեկի ժամանակ, ասես մենք միայն կընդունենք այնպիսի տղամարդկանց, որոնք համաձայն են ենթարկվել կանանց։ Այսօր հա տանում ես շատ, թե չէ, դա ուրիշ թեմա չկա, պտի Աստված ասելա, կինը պտի ենթարկվի տղամարդուն, չէ, Սատանան անելու ամեն ինչ, ասում մենք միայն այսպիսի տղամարդկանց կընդունենք, ովքեր համաձայն են, որ կինը առավելություն ունի, որ կինը իրաց պետք է իշխի, և բոլորը ծափ են տալի, մեռնում են ուշտ ուրախությունից, ցավոք սրտի մեր ժողովուրդները մեռնում ուրախությունից, միակ կորնիկ էլ մենք ունենք շատ հայտնի, Առա Օթվանցիրիկում դրա մասին ենք խոսում, մեր Նոեմին էլ էդի է, երևիստանից մի 10 տարի առաջ գնացել էի Անգլիա, իմ ընկերոջ տունն էի, ինքներ էլ քրիստոնյա, իրականիկն էլ, մի երեխան էլ քահանա և այլն, այսպես նստած զրուցում ենք, շատ մոտ մտերիմ ենք իրար հետ, ազատ ենք զրուցում իրար հետ, ասում իրանք նստած ենք, խացք երանք բան, տղամարդիկ վեր կացան, սկսեցին ամանները հավաքել բանը, կանայք նստած են աղջիկները, ասում ես դու քիչ եք աշխատում, ասում Անգլիայում lady first, կնիկա տիկին առաջինն է, ասում հա գիտեմ, ձեր ղեկավարը Թաքուի է, իրանց անգլիկան եկեղեցում եպես հոպոս բան են ձեռնադրել և այլը, ասում իսկ Աստվածաշունչը ինչ ասում, ասում Աստվածաշունչը ինչ ասում, ինձ գիտես ինչ ա պատասխանում, ասում հա դու քո կնգան ճնշում ես բան, ասում սով ասեք ես որ ես ճնշում ես, իմ կնգան շատ են սիրում են, ես ասում Աստվածաշունչը ինչ ասում, lady first, ասում ակնիկն առաջին է, ոչ, Աստված կնոջը և տղամարդուն հավասար ստեղծեց, բայց ցավոք սրտի մեղք գործեցին և այդ բան քաոսը մեր մեջ մտավ, այսպես տղամարդուն ասես թող գլուխ լինի, ես ձեզ հավատացնում եմ, եթե ասեք կնիկը թող գլուխ լինի, այսօր շարժում էր ընդելու, որ տղամարդիկ դառնան գլուխ, Սատանան միշտ հակառակն է ասում, եթե կնոջ տղամարդուն ընդհանրապես չկա, հարցը Աստծո ասածին հակառակվելն է, սա է բուն նյութը, ասում ի՞նչ է գրած Աստվածաշնչում, ասում վերջը դից վիճես գոր գրած, գալու եմ ձեր տուն, նառային սովորացնեմ, որ քեզ չլսի, բան ծուսս ճփճված բան, երևի սրտի մեջ զգում էր, որ ինքը սխալը, բայց ընդունել էին այս իրավիճակը, որ կանայք պետք է բանանեն տղամարդիկ իրաց փոխարեն, որ կանանց գործ անեն, դա այսօր դրա համար տղամարդ չի մնաց, սա ղզիկ են դառնում ամենտեղ, եւ այդ ղզիկությունն է փառաբանում ցավոք սրտի, եւ ես ասեմ, ինչի է սա այսքան ծանրացա, նոյի օրերի ժամանակ ճիշտ էս պիսի էր իրավիճակը, հոգևոր սերունդը ոչնչացվեց կանանց պատճառով, ոչ թե կանանց պատճառով, այլ որովհետև այդ կանայք սկսեցին իշխել, հոգևոր սերունդը նայում էր կանանց մարմիններին, նայում էր հաճելի լինելուն, նայում էր հոլիվուդյան աստղերին, նայում էր սրանց նրանց և այսպես նայում էր աշխարհային, այս աշխարհում վայելելու կայենի սարքած քաղաքները և այլն և այլն, և նոյը հրաժարվեց, և Աստված լավ էր, որ այդ մարդուն տեսավ և որը բանանեց, գթաց իրան և փրկեց։ Հիմա մեր քրիստոնյան լավ, որպեսի խոսքը թեման ավարտենք, մեր քրիստոնյան ընտանիքում ոչ լինի, Պողոս Առաքյալը ասում է, գինը թող տղամարդուն ազատ լինի, բայց նաև ասում է, միմյանց ազատ եղեք, էլի այդ նույն հավասարությունը վերականգնվում է դրախտային, եթե մեղք չկա մեր մեջ, եթե այսպես դրախտային վիճակ է մեր ընտանիքում, հավասարը, չէ, ինչ չի, այսպես է, բայց քանի որ մենք գիտենք շատ հաճախ դրախտային վիճակ չի, դրա համար ուրեմն լավ կլինի սիրելի քույրերս, որ հնազանդվեք ձեր ամուսիններին, և ես ասեցի, նորից եմ կրկնում, ձեզանից շատ մեծ բան է կախված, շատ մեծ բան է կախված,
Այսօր որ եկեղեցիները դատարկ են տղամարդկանցով, մենակ կանանցով են լեցուն, սա ձեզանից է կախված, դուք պիտի այնպես անեք, հոգսանեք, դարդանեք, ձեր տղամարդկանց բերեք Քրիստոսին, մենակ դուք եք փրկվելու, բայց ձեր ամուսինները չեն փրկվելու, շատ լուրջ մտածեք, այդ կանանց նման Հիսուսի սերնդի մեջ որ գրված է, որոնք մեսիական հավատ ունեին, որոնք այս աշխարհը թողեցին, որպես օրինակ Ռահաբը, Երիքով ընտիր երկիր էր բան ինքը թողեց, միացավ Իսրայելի ժողովրդին, Թամարը թողեց իր հեթանոս ծնողներին, միացավ Աստծո ժողովրդին, որովհետև իրանք գիտեին, որ Մեսիան է գալու, այս ազգից է գալու փրկիչը, գալստյան հավատ ունեին, մեսիական հավատ ունեին. Հետո տեսնում ենք Նոից հետո նույն բանը եղավ. Էլի մարդիկ հավաքվեցին, որոշեցին երկրի վրա դասավորվեն, տեղավորվեն, Բաբելոնը սարքեն եւ այլն աշտարակ սարքեն, չէ՞, բայց ուրեմն տեսնում ենք, որ եբրայացիները, եբերի սերունդը, Աբրահամը վրաններում էր բնակվում, չնայած հովտը դուրս էր եկել Աբրահամին, բայց հովտն էր էլի այս ընտրության ժամանակ Սոդոմ Գոմորը ընտրեց, ընտրեց երկրի քաղաքը, ընտրեց երկրի վրա հաճելի տեղը, ինչտեղ Աբրահամը շրջում էր, եւ եբեր նշանակում է պանդուխտ, եւ եբրայացի նշանակում է պանդուխտներ, իրանք միշտ գիտեին, որ իրանք պանդուխտ են այս երկրի վրա, որտեղ էլ որ ապրեին, տուն ունենային, չունենային, իրանք գիտեին, որ պանդուխտ են, եւ եբրայացիների սերունդը, այսօր մենք ենք այդ նոր եբրայացիների սերունդը, նոր Իսրայելը, մենք պիտի միշտ հիշենք, որ մենք պանդուխտ ենք, եւ մենք սպասում ենք ուրեմն անին, բայց ցավոք սրտի մենք կարծում ենք Աստծո խոսքի մեջ, որ Երուսաղեմին էլ շատ ուրեմն մարգարեության մեջ Երուսաղեմին ասում է Սոդոմ Գոմոր, ասում է լսեցեք Գոմորի որդիները, Սոդոմի որդիները, հիշում եք այդ տեղը, հայտնության մեջ Հռոմին ասում է Բաբելոն, այսինքն մենք տեսնում ենք, որ ոչ միայն այս երկրի քաղաքակրթությունը կարա լինի Բաբելոնյան, կարա լինի այս երկրավոր ժամանակավոր, նույնիսկ Երուսաղեմը կարա Սոդոմ Գոմորի նմանվի, Երուսաղեմը կարա ուրեմն նմանվի Բաբելոնին այն ժամանակ, երբ որ Երուսաղեմն էր թողնի այդ իր ապագա երկնային Երուսաղեմի հույսը եւ սկսի ինչ վարել վարդան ուստրայվը ծամոց այո եւ սկսի այսպես տեղավորվել, այսպես ասած այս երկրի շրջանակներում, սա ուրեմն կրոնական հավատացյալներ են, որոնք կրոնից այն չեն կարողանում Սուրբ Հոգու ձայնը լսել, չեն կարողանում Աստծո խոսքը ուրեմն ապրեն, այլ կրոնական ինչ-որ ծեսեր անելով բավարարվում են, այս Երուսաղեմը այս բանը նմանվում է Սոդոմի եւ Գոմորի, որովհետեւ մարդիկ էլի օգտագործում են եկեղեցին, օգտագործում են կրոնը իրանց անձնական նպատակները, իրանց անձնական ցանկությունները կատարելու համար, բայց մենք սպասում ենք երկնային Երուսաղեմին, մենք սպասում ենք երկնային Երուսաղեմին։ Կարծենք նաեւ հաջորդ հատվածները, երկրորդ հատվածը, որ կարդում է եկեղեցին, Կողոսացիների թուղթներ, երկրորդ գլխից, էլի մի քանի հատված կկարդամ, ուստի եթե Քրիստոսի հետ մեռանք այս աշխարհի սկզբունքներին, էլ ինչու ենք այս աշխարհում կենթանի եղողների պես կանոններին հնազանդվում, այս հարցը ուրեմն տալիս է Պողոս Առաքյալը կամ Աստծո եկեղեցին Պողոս Առաքյալի բերանով տալիս է մեզ, ուստի եթե Քրիստոսի հետ մեռանք այս աշխարհի սկզբունքներին, էլ ինչու ենք այս աշխարհում կենթանի եղողների պես կանոններին հնազանդվում, եթե Քրիստոսի հետ հարություն եք ավել, ուրեմն վերի բաներ եք ընտրեցեք, որտեղ Քրիստոսն է նստած Աստծո աջ կողմում, վերին բաների մասին մտածեք, ոչ թե այն, ինչ որ երկրի վրա է, որովհետև դուք մեռաք եւ ձեր կյանքը պահված է Քրիստոսի հետ Աստծո մեջ, եւ Քրիստոսը, որ մեր կյանքն է, հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ փառքով պիտի հայտնվեք, անընդհատ եկեղեցին մեր ուշադրությունը, ավելի ճիշտ Սուրբ Հոգին Պողոս Առաքյալի միջոցով մեր ուշադրությունը դեպի այդ երկրորդ գալուստը, դեպի այդ երկնայինն է տեղափոխում, այս աշխարհի մեջ մենք գործ չունենք, մենք մեռել ենք, մեռած մարդ ինչ գործ ունի այս աշխարհի մեջ, մենք մեր սպասելիքները ապագային են, ուստի սպանեցեք ձեր երկրավոր անդամները, բռնկությունը, բղթությունը, անսանց գիրքը, չարցանկությունը եւ ագահությունը, որ կրապաշտությունը, որոնց պատճառով Աստծո բարկությունը գալիս է անհնազանդության որդիների վրա,
որոնց մեջ մի ժամանակ դուք էլ էիք քայլում, երբ ապրում էիք դրանց մեջ։ Բայց հիմա դուք էլ դեմ նետեցեք այդ ամենը, բարկություն, ցասուն, չարություն, հայրություն, կեղտոտ խոսակցություններ ձեր բերանից։ Մի ստեք միմյանց, քանի որ ձեր վրայից հանելեք հին մարդը իր գործերով, և հագեք նոր մարդուն, որ նորոգված է գիտությամբ ըստ իր արարչի պատկերի, ուր ոչ հույն կա, ոչ էլ հրեա, ոչ թլպատություն, ոչ անթլպատություն, չկա բարբարոս, կյութացի, ծառա կամ ազատ, այլ Քրիստոսն է ամեն ինչ, ամեն բանի մեջ։ Ուստի որպես Աստծո ընտրյալներ, սուրբ և սիրելի, ձեր վրա հագեք գութը, ողորմությունը, քաղցրությունը, խոնարհությունը, հեզությունը, համբերատարությունը, իրար հանդուրժելով, իրար ներելով, եթե մեկը մյուսի դեմ տրտունջ ունենա, ներեցեք միմյանց, ինչպես Քրիստոս ձեզ ներեց, և այս բոլորի վրա հագեք սերը, որ կատարելության կապն է, և թող Աստծո խաղաղությունը իշխի ձեր սրտերի մեջ, որին կանչվեցիք մեկ մարմնով, և դուք շնորհակալ սիրտ ունեցեք, թող Քրիստոսի խոսքը ձեր մեջ բնակվի առատապես, կատարյալ իմաստությամբ միմյանց սովորեցնելով և հորդորելով, սաղմոսնելով, օրհնություններով և հոգևոր երգերով։ Շնորհակալությամբ լի ձեր սրտերում տիրոջը երգելով, և ինչ որ անեք, թե խոսքով, թե գործով, բոլորը դեր Հիսուսի անունով արեք, գողություն տալով Աստծուն և հորը նրա միջոցով։ Տեսնում եք, որ Պողոս Առաքյալն այսպես սովորացնում է մեզ, որ թողնենք այդ աշխարհային մեթոդները, աշխարհային ցանկությունները, և գութը, ողորմությունը, սերը, այն ինչ որ Աստված ուզում է, որ մենք ունենանք, ներելով միմյանց, սիրելով միմյանց, այս խաղաղությունը պահենք, մեր եղբայրասիրությունը և այլն։ Այսպիսի ուրեմն քաղաքակրթություն Աստված ուզում է, որ մենք կառուցենք, ոչ թե այս աշխարհի ուրեմն քաղաքակրթության։ Եթե մենք ուզում ենք այս աշխարհի քաղաքակրթության նման լինել, մենք նմանվում ենք այդ մարդկանց, որոնց մասին մենք կարդացինք, և մենք էլ սկսում ենք արդեն քաղաքականություն խաղալ միմյանց հետ, փոխանակսեր ունենանք, սկսում ենք քաղաքականության բարվել միմյանց հետ, քանի որ քաղաքակրթությունը այդ իրա օրենքներն ու կանոններն է պահանջում։ Բայց Աստված ուզում է, որ մենք, երբ որ գա մեր մեջ հավատ գտնի, Աստված ուզում է, որ մենք լույսի որդիներ լինենք, մենք երկնքի քաղաքացիներ լինենք, մենք երկնքի քաղաքը սպասողներ լինենք, այս երկյուրը, պանդողներ լինենք, եբրայացիներ լինենք, այդ ժամանակ Աստված մեզ կլուսավորի, և Աստծո լույսը մենք կարողանանք մեր շրջապատի մեջ տարածել։ Մի քանի մարդկանց մասին եմ ուզում հիշել, երեք նորից խոսում էինք այս մասին, երիտասարդները ասում էին, ոնց կարանք ավետարանը քարոզենք, մեզ մեթոդներ է պետք, մեթոդներ շատ կան, բայց առաջին մեթոդը պետք է մենք այդ ավետարանը ապրենք, որպեսզի մարդիկ, որ հոգևոր ծարավ ունի կա և այս ավետարանը լսի։ Մենք պետք է հոգևոր իմաստով, լավ իմաստով հեղինակություններ դառնանք։ Եթե դու հեղինակություն չես քո շրջապատի մեջ, քո աշխատանքի վայրում, գնա ինչ ավետարան ունես, կարզ է, ով է քեզ լսել։ Քեզ եթե բանի տեղ չեն դնում, կամ կներեք շան տեղ չեն դնում, ինչ պետի խոսաս, ավել լավ լուր մնաս։ Մենք պետք է այնպեսի սրբությամբ ապրենք, որպեսի մեզ ուրեմն այդ հեղինակությունը Աստված մեզ տա, շնոր գտնել տա, որպեսի այս կորսված աշխարհի մարդիկ ուրեմն կարողանան այդ լույսին հետևել, ինչպես մենք մի ժամանակ այդպեսի մարդկանց տեսել ենք, լսել ենք և դարձենք եկել, չէ։ Այլ մի քանի սրբերի մասին ուզեմ շատ կարճ պատմել, ժամանակներ շատ չկա, որպեսի տեսնենք ինչպիսի լուսատուներ են եղել։ Օրինակ Ոսկե բերան հայրապետը, գիտեք, որ ինքը քարոզում էր այդ ժամանակվա մարդկությունը, քրիստոնյա աշխարհը, ով որ իրա քարոզը լսած մեկն էր լինում, ասենք ենթադրենք հավաքվածը Հռոմում, ինչ-որ հավատացյալների խումբ, դրանցից մեկ ասում է, ես եղել եմ Անտիոքում, լսել եմ Հովանեսի, այն ժամանակ Սարկավագ էր Անտիոքում, Հովանես Սարկավագի քարոզը, գիտես իրան ինչ էին անվանում, Երանելի։ Այդ մարդը, որ լսել էր Ոսկե բերանի խոսքը, Երանելի էր համարվում քրիստոնյաների մեջ, որտեղ մարդիկ մեծ գումարներ էին ծախսում, մեծ ուրեմն այն ժամանակ ինքնաթիռ չկար, բան չկար, չէ՞, գնացք, գալիս էին Անտիոք, որ աշխարհի բոլոր անկյուններից, որպեսզի այդ մարդու քարոզը լսեն, հեղինակությունը սենց է լինում, որ Աստված է տալիս այդ հեղինակությունը, հետո գնաց Կոստանդնապոլիս, նույն ձևի ամենտեղ էս նույն վիճակն էր, որտեղ մարդը, ուր ղրգում էին, քշում էին,
Եսպես աշխարի որդիները ճնշում էին իրան, ուր գնում էր, ճնշում էին չորեր մոլեր, ընդեղ հարուրներով, հազարներով մարդիկ էլ հավաքվում, հարուր հազարներով, որտեղ աստեղ լույս էր, իրոք տիեզերքի լույսներ։ Մի վանական կար, սովորական վանական էր, ոչ ղեկավար էր, ոչ բան էր, ոչ իման, սովորական, աշխարից հեռացած, բայց Աստված այսպես էր արել, որ այս մարդը հայտնի էր դառել իր սուրբ կյանքով, սա Նեղոս Սինայեցին է հայտնի, ուրեմն սրբերից է եկեղեցում։ Ես կարդում էի իր նամակները սրանից երևի մի տարի առաջ։ Աշխարի մեջ մարդ չկա, որ իրեն նամակ չգրի, այն սովորական բան, որ իսկ կոշկակայից բան բռնցած, այսօրվա խոսքերով եմ ասում, մինիստրները, մշակույթի գործիչները, բան, ինչքան պաշտոն կար, նամակ են գրել այս մարդին, ասես ինքը պատասխանել է, ընդունում մինչև կայսրը, կայսրն էլ է նամակ գրել եւ ինքը պատասխանել է։ Եվ այդ նամակների մեջ պատասխանում էր ինքը, օրինակ ինքը սովորական մարդ էր, ոչ մի պաշտոն չուներ։ Եպիսկոպոսը նամակ է գրում իրան, խորհուրդ է հարցնում, ինքը խոնարհ մարդ էր, բայց քանի որ նամակ են գրել, խորհուրդ են հարցնում, ինքը խորհուրդ է տալի։ Օրինակ մի եպիսկոպոսի ասում է, դու ինչ եպիսկոպոս ես, որ փող ես աշխատում, ոսկի ամանները հավաքել, ոսկի շոյեր ես հագնում, մատաններ ես դրել, դու ինչ ավետարան պետք արես, դու ավելի լավ թող այդ եպիսկոպոսությունը, կամ էլ այդ բաները ծախի բաժանի աղքատներին, որ ավետարան քաշ, օրինակ սենց խորհուրդ, ոնց կարա սովորական, այսպես ասած, սթից վանականը եպիսկոպոսին տենց խորհուրդա, եթե ինքը այդքան շնորհ չի գտել, եթե այդքան հեղինակություն չունի Աստծո կողմից, ուրեմն ունեն, չէ՞։ Կայսրը նամակ է գրում, ասում է, ի՞նչ կնի, արի Կոստանդնապոլիս երկրաշարժերա, բաներա, ջրեղեղներա, արի աղոթքարա, ասում է, դու ավելի վատ բաներա լինելու, դու կայսր լինելով, ղեկավար լինելով քո բանի մեջ, քո կնգան լսեցիր և Հովանես եպիսկոպոսին արտաքսեցիր, ես ոսկեվերանի մասին խոսքը, ավելի վատ բաներ արել, եւ ես չեմ գալու եւ չեմ աղոթելու, ընդհակառակ ասում ստերից աղոթել են, որ քո գլխին ավելի մեծ հարվածներ կա։ Կայսրին ոնց կարա մարդը սենց բան գրի, գիտեք ինչ աշտակում կայսր, մենք չգիտենք, է կայսր նշանակում էր ինք հրամայում էր Լևոնին սպանեք, ոչ մեկ չէր ասում խի բան ինչ արե, հրամայել է գնում սպանում էին, ոչ մեկ հետո չէին ասում ինչի սպանեց, բան կայսրը իրավունք ուներ, մարդը այնքան հեղինակություն արած է, որ կայսրին, Հռոմի կայսրին այսպեսի նամակը գրել։ Ասում դու Հովանես եպիսկոպոսին երկրագնդի լուսատուին քշեցիր, ավելի վատ բաներ ա լինելու, եւ ես չեմ աղոթելու քո համար, ավելի վատ թող լինի, որ իմանաս ինչ աշնակում Աստծո եկեղեցու սյունին վտարել։ Ես էլի կարդում էի բանը, Ամբրոսիոս Միլանեցու մասին, իր կյանքը, այս մարդը պաշտոնյա եղել, շատ հայտնի պաշտոնյա, այն ժամանակ մի քիչ ամոթ էր պետական ծառայով լինել եւ մկրտված լինել, լուրջ քրիստոնյաները, որոնք լուրջ քրիստոնյաներին սպասում էին, որ այսպես կամ դուրս գային գործից նոր մկրտվեին, կամ մեռնելուց առաջ էին մկրտվում, այս մարդը այնց հայտնի քրիստոնյա էր, բայց մկրտված չէր, կները չգիտեմ ոնց ասեն քրիստոնյա, բայց չմկրտված, բայց այսպես հայտնի էր իր սուրբ կյանքով, բայց դեռևս մկրտված չէր, եւ այն ժամանակ շատ լուրջ էին վերաբերվում մկրտության, իրոք մարդիկ մտածում էին, այդպես լուրջ նախապատրաստ են։ Սրան ընտրում են եպիսկոպոս Միլանի, այդ ժամանակ Հռոմի պապը կար, Հռոմի եպիսկոպոսը կար, Անտիոքի եպիսկոպոսը կար, բացի այդ հայտնի մարդիկ կային, բայց երբ որ իրան են ընտրում, Բարսեղ կեսարացին նամակ է գրում շատ մեծ ուրախությունով, ասում է, ի՞նչ լավա, որ քեզ են ընտրել, որտեղ գիտեն էլ ինչ մարդ է, հա հիմա եկեղեցին կշինվի Քրիստոսի բան, եւ տեսնում ենք, որ այս մարդը Միլանի եպիսկոպոսն էր, Հռոմի եպիսկոպոսը չէր, բայց կայսրը մենակ իրան էր լսում, ինքն էր ղեկավարում ամբողջ եկեղեցին, ոչ թե իշխանության բաներ բանեցնում, այլ իր հեղինակությամբ էլի, եւ կայսրը վատ բաներ էր արել, եւ եկել էր եկեղեցի, ինքը թույլ չտվեց, ասեց քեզ արգելում են հաղորդություն ստանալ, եւ կայսրը դրսում ապաշխարում էր մի քանի ամիս, 6 ամիս, լավ չեմ հիշում թվերը, մի տարի թե ինչ, որից հետո ես լացելուց հետո թույլատալի մտնի եկեղեցի, բայց թույլ չի տնտեղ տեղեր կար էլի, թագավորը գնում նստում էր, բան ասում հասարակ ժողովրդի մեջ կկանգնես, մինչև թույլ տամ գասստեն նստես, ինքը իշխանություն չուներ կայսի վրա, ճիշտ հասկացեք, բայց ինքը իշխանություն ուներ, քանի որ Աստված էր տվել իր այդ իշխանությունը, եւ կայսրը հնազանդվում է իրա, չնայած այդ կայսրի մեռնելուց հետո իրա ճառը ասում է, այսպես ասում է, այսին որդուն ես շատ էի սիրում, ասում է, ինչ ասում էի անում էր, Աստուն էր սիրում, ասենց այդ կայսրի թաղման ժամանակ, այսպես լացելով բան, սիրում էր, այսինքն շատ էր սիրում այդ մարդուն, բայց հենց այդ սիրուց էր դրված, որ ասում են մեղքերդ քավի, որ երկինք մտնես, հասկացանք, ուստի թագավոր ես, կայսր ես, բայց մեռնելու ես, չեմ երկ, այսպեսի մարդիկ են եղել, եւ այլ ես
բանը, ինչ որ միած կինը սկայսի մաման բանը կազմակերպում, որ իրան քշնը տեղից եւ ամբողջ ժողովուրդը հավաքվում է եւ փակում է այդ եկեղեցին, եկեղեցու ցանում են գնում ուրիշտեղ, ընդեղ են գնում ժողովուրդը, չէ՞ դի ոսկե վրան դեր որ քշում է եկեղեցու, ժողովուրդը եկեղեցին դատարկ թողած գնում է իր հետևից, ըստեղ էլ հակառակը գալիս են եկեղեցին են փակում, ամիսներով չեն թողում զորքը մտնի, որ իրան բռնեն եւ այլն, եւ ստիպված դնում են արդեն տեղափոխություն ունի, հանգստանում են, թողում են այս մարդը որ բանան։ Եվ վերջի մարդու մասին, որ կուզեմ խոսել, սա կնոջ մասինն է, սուրբ մի կնոջ մասին, որի անունը Մոնիկա էր։ Գիտեք ով էր այս Մոնիկան? Օգոստինոսի մայրը։ Օգոստինոսը իր խոստովանությունների մեջ գրում է ինքը ոնց է ծնվել, ոնց է մեծացել, ինչ կրթություններ արել, ինչ մեծ կրթություն է ստացել, լավագույն կրթությունը եւ այլն։ Հռետորա եղել, հռետորաբանության դասախոս է եղել եւ այլն, այսինքն ինքը շատ մեծ ուղերով, շատ մեծ կրթություն ստացած եւ այս աշխարհի մեջ եւ ինքը ասում է ես հաճույք եի ստանում այս աշխարհում ապրելու, իմ դուրը գալիս էր այդ մեղքերը կորցնելու, ոչ մի ձև չկար Օգոստինոսին դարձի գալու, բայց մի հատ միջոց կար, իր մայրը քրիստոնյա էր եւ սուրբ քրիստոնյա էր եւ իր մայրը աղոթում էր լացնով ամեն օր Աստծո առաջ եւ մի հետաքրքիր դրվակ կա, ասում է իրան Կարթագենում էին ապրում Աֆրիկայի, հետո Օգոստինոսը գնաց Ռոմ, բայց մինչև այդ որ Կարթագենում են ապրել, մի օր գնացել է այս Կարթագենի եպիսկոպոսի մոտ եւ լացելով խնդրել է որպեսի իր որդուն բերի, որպեսի այս եպիսկոպոսը քարոզի էլի ավտարը։ Եվ այս սուրբ հայրը ասում է չէ, մի բեր որդուն։ Ասում է ոնց կլինի, կործանվում է բան, այսպես իշքան մեղ գիտեք գործում է եւ այլն, հետո այդ ժամանակ ինչ որ մի հատ աղանդի էր հարել Օգոստինոսը, հերիք չէ դամ ինչը, մի հատ էլ աղանդավոր էր դարը, եպիսկոպոսը ասում է չէ եւ Օգոստինոսը ասում է սասուր փոքուց էր, որ այս հայրը ասում էր չէ, բայց մի բան ասում, ասում այս արցունքները Աստված չի անտեսի, գնա արխային այս կնոջը, ասում է դու որ սենց քո որդու համար լացում ես, բանեսանում ուզում, այս Աստված երբեք չի անտեսի, դու գնա, ես էլ կարողացեմ իր համար, հետո այսպես Օգոստինոսը խափում է իր ամորը, նստում անավ, փախնում է Հռոմ եւ այլ եւ այլն, եւ վերջը գնում է Միլան, լսում է այս Ամբրոսիոսի քարոզները եւ դարձյալ գալիս։ Աստված գիտի էլի, ոնց անի, ինչ անի, մենք շատ հաճախ ուզում ենք զորով այսպես, բայց ինքը ասում է, որ այս քարոզները բանից դեռ լրիվ իմ մաման էր, այդ Մոնիկան էր, կանայք շատ կարևոր են, որպես մայրեր, որպես կանայք, որպես քույրեր, մեր աղոթներով Աստված կարա շատ մեծ բաներ անի, մեծ սրբեր անի, եւ մենք կարող ենք ուրեմն առավորել Աստծո սուրբ անունը, թե տղամարդկանցով, թե կանանցով։ Ժամանակն անցավ, բայց եթե թույլ տաք, մի բան եմ կկարդամ, թե չէ, կարող ենք առավել։ Զորով չէ։ Կարդանք Սաղմոս 96-ը եւ վերջացնենք։ Այդտեղ էլի գալիս է Սաղմոսը։ Ես ձեզ խնդրում եմ, եթե այս խոսքերը, այս քարոզը ինչ-որ մեկի սրտին կպավ, այդ դրան եմ խնդրում։ Այսօր գնացեք տուն և կարդացեք այսօրվա եկեղեցու ճաշուն թերծվածները, որտեղ Մաթեոսի ավետարանը չկարողացան կարդալ, բայց դուք խնդրում եմ կարդացեք և այս տեսանկյունով, որ լսեցինք, Քրիստոսի գալստյանը սпасելով ուրեմն կարդացենք։ Այս 96-րդ Սաղմոսի վերնագիրը դրած գրած Աստված ճշմարիտ թագավորը։ Չգիտեմ ինչի մեր հայկական Աստվածաշնչերում շատ հաճախ միանգամից Սաղմոսը սկսում են, բայց իրականության մեջ նաև ես ռուսերենում բանում կարդում եմ, այսպես ինչ-որ նախավերնագրեր կան, այսպես բաներ կան։ Մեկ-մեկ մեր Աստվածաշնչերի մեջ էլ կա Սաղմոսների մեջ, օրինակ ասում եմ, երբ որ Սաղողի երեսից փախել էր, հետո որ կարդում ես ավելի հասկանալի է, այստեղ բան չկա գրած հայերենի մեջ, բայց նայեցի, որ բնագրում եւ նաև ռուսերենում էդի գրած էր, այստեղ գրած է տան շինության համար Դավթի Սաղմոս։ Ինչ որ այսինքն քեզ ուղղություն ա տալիս, այս Սաղմոսը տան շինության համար ա, տունը շինելուց ուրեմն աղոթել են այս Սաղմոսը։ Հիմա տեսնենք ես ինչ տնաշինական Սաղմոսը։ Նոր երգ երգեցեք Տիրոջը, երգեցեք Տիրոջը ամբողջ երկիր, երգեցեք Տիրոջը, օրհնեցեք նրա անունը, օրեցօր նրա փրկությունը ավետեցեք, նրա փառքը հրճակեցեք հեթանոսների մեջ ու նրա հրաշքները բոլոր ժողովուրդների մեջ, քանի որ Տերը մեծ է ու մեծապես պետք է փառաբանվի, նա բոլոր աստվածների ծահարկու է, քանի որ ազգերի բոլոր աստվածները կուրքեր են, բայց Տերը ստեղծեց երկինքը, փառք ու մեծություն կա նրա առջև,
զորություն ու գեղեցկություն նրա սրահներում։ Տիրոջը տվեք ով ժողովուրդների տողմեր, Տիրոջը տվեք փառք եւ զորություն, Տիրոջը տվեք իր անվան փառքը, ընծա բերեք ու մտեք նրա սրահները։ Ո սրբության գեղեցկության պաշտեցեք Տիրոջը, վախեցիր նրա առաջ, ով ամբողջ երկիր։ Հեթանոսների մեջ ասացեք, Տերն է թագավորում, աշխարհն էլ հաստատվելու է, որպեսզի չսասանվի, նա դատելու է ժողովուրդներին արդարությամբ։ Երկինքները թող ուրախանան և երկիրը ցնծա, ծովն իր լույսությամբ թող գոռա, դաշտն ու նրա մեջ բոլոր եղողները թող ուրախանան, այն ժամանակ անտառի բոլոր ծառերը կցնծան, Տիրոջ առջև, քանի որ գալու է երկիրը դատելու, նա դատելու է աշխարհը արդարությամբ և ժողովուրդներին իր ճշմարտությամբ։ Տեսնում ենք, որ տնաշինատուն չինողների համար էր գրել Սաղմոսը, և այս Սաղմոսը կարդալուց հասկանում ենք, որ Դավիթը խոսում է Աստծո տան վրա, որը կառուցվելու է ամբողջ երկրի վրա, Աստծո տան մասին է խոսում, որը կառուցվելու է ամբողջ երկրի վրա, ազգերը հրաժարվելու են իրանց կուրքերից, չէ, իրանց դևերից, դևերին էին պաշտում և պաշտելու են ճշմարիտ Աստծուն։ Տեսեք ինչպիսի մեծ, ուրեմն, ավետարան այստեղ գրված, մենք պետք է այսպիսի տուն կառուցենք, և այս բաները մեր վրա է դրված, չէ, մենք պետք է այս Աստծո տունը կառուցենք, այս ամբողջ երկրի վրա, մարդիկ պետք է հրաժարվեն կուրքերից, հրաժարվեն դևերից և ճշմարիտ Աստծուն գան, և սա մեզանից է կախված, մեզանից, մենք պիտի անենք այս բանը, մենք պիտի Աստծո տունը կառուցենք այս երկրի վրա, մենք պիտի Աստծո թագավորությունը կառուցենք այս երկրի վրա, մենք պետք է Աստծո անունը փառավորենք, մենք պետք է սպասենք Քրիստոսին, մենք պետք է տենչալով տենչանք Աստծո երկրորդ գալուստը, մենք պետք է սպասելով մաքրենք մեր սիրտը, մաքրենք մեր ներսը, որպեսզի երբ որ Աստված գա, հավատ գտնի երկրի վրա, երբ որ Աստված գա, սուրբ մարդ գտնի երկրի վրա, Նոյի օրերի ժամանակ մի հոգի գտավ, այստեղ աղոթենք, որ երբ որ Աստված գա, շատ ավելի մարդիկ գտնի, և մենք այդ մարդկանց մեջ լինենք, ամեն, թող Տերը փառավորվի մեր բոլորի սրտերի մեջ, Ավիտյանս Ավիտենից, ամեն։